Ինչպես ավելի վաղ տեղեկացրել են երգչուհի Սոնա Ռուբենյանը, Հղի է։ Վերջերս նա մեկնել էր Դուբայ հարսանիքի արարողության, որտեղ ելույթ էր ունեցել և ակնհայտ նկատվել էր երգչուհու կազմվածքի փոփոխությունը։ Օրերս Սոնան մասնակցել է ծննդյան արարողության, որտեղից արված կադրերում կրկին երևում է Սոնայի քաշի ավելացումը կապված հղիության հետ։ Ավելենք, որ զույգն ամուսնացել է 2021 թվականի նոյեմբերին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։